Եվ այսպես ուշադրությունը հրատապտակեգատվությունը ներկայացնում անպայման դիտեք մինչև վերջատ կարևոր է։ Ամբողջ աշխարհը ցույց տվեց հետևյալը, որ Լեռնային Ղարաբաղի հարցը կարող է կարգավորել միայն Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը։ Ինչպես է ստացվում սա, որովհետև այդ մարդիկ իրենք ունեն նախագահ, բայց նախագահը որպես նախագահ ճանաչված չէ, տարածքը որպես տարածք ճանաչված չէ, չկա անկախություն, չկա ոչինչ։ Իսկ անկախություն ձեռք բերելու համար պետք է ժողովուրդը իր ներսում խոսքի ձայն ունենա եւ հետո էլ այդ ձայնը բարձրացնի։ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի հայ բնակչությանը համարում է իր ժողովրդի մի մասը, որոնք խռովություն են բարձրացրել եւ որ հետևանքով էլ ստեղծվել է Լեռնային Ղարաբաղի այս ճգնաժամ։ Եվ նա ասում է հետևյալը. Միջանցքը փակ չէ նրանց համար, ովքեր որ գտնում են, թե մեր քաղաքացիները չեն։ Եվ ամբողջ աշխարհը նստում և հետաքրքրությամբ լսում է, թե ինչ ասում Ալիևը։ Եվ իրենք հավատում են, որ Լեռնային Ղարաբաղի հայերը կարող են ադրբեջանցների հետ ապրել մեկ վայրում առանց խաղաղապահների։ Եվ մենք նկատում ենք հետևյալը, որ Ալիևը սկսել է թեզը առաջ քաշել, որ Ղարաբաղում իր ժողովուրդն են հայերը եւ նրանք պետք է ապրեն Լեռնային Ղարաբաղում ադրբեջանցների հետ։ Եվ այս դեպքում արդեն Հայաստանի Հանրապետությունը ոչինչ չի կարողանում անել։ Ինչու՞, որովհետև այդ պետությունները ասում են, Հայաստանն է մեղավոր, որ Լեռնային Ղարաբաղի բնակչությունը թշնամական վերաբերմունք ունի ադրբեջանցների հանդեպ ու հակառակը։ Իրենք մեզ մեղադրում են Լեռնային Ղարաբաղը գրավելու մեջ եւ Ղարաբաղը Հայաստան սարքելու մեջ։ Եվ ասում են, որ իրենք Լեռնային Ղարաբաղը համարում են Ադրբեջանի տարածք, բայց այնուամենայնիվ Լեռնային Ղարաբաղում այսօրվա ստեղծված իրավիճակը որևէ ձև չի կարող լուծվել Հայաստանի միջնորդության, որովհետև Հայաստանին ոչ մի պետություն չի լսում, եւ միայն Արայիկ Հարությունյանը կարող է գնալ բանակցությունների Ալիևի հետ եւ նա պետք է որոշի, թե Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ինչ կարգավիճակ է ստանալու, Հայաստանից այլևս հույս չկա։ Մենք տեսնում ենք, որ ոչ դաշնակից պետություն կա մեր կողքին, ոչ զենք ունենք, որ հանուն մեր արժանապատվության վեր կենանք ու պատերազմենք թշնամու դեմ, դրա համար ինչ-որ բաներ են պետք, իսկ մենք դա չունենք և ցավոք սրտի, եթե ամբողջ Եվրոպան պահանջում է Հայաստանից հանգիստ թողնել Լեռնային Ղարաբաղը և Լեռնային Ղարաբաղի բնակչությանը ու Հայաստանն այս ընթացքում դարձել ագրեսորը իրենց մտածածով, իրենք մտածում են, որ Ադրբեջանի և Լեռնային Ղարաբաղի քաղաքացիների միջև ամեն ինչ լավ էր, Հայաստանը որոշեց, որ պետք է գրավի Ղարաբաղը ու դրա համար թշնամացել է Ղարաբաղցին ադրբեջանցու հետ։ Եվ եթե ոտքի կանգնի Ղարաբաղցին, ամբողջ աշխարհը կտեսնի, որ Հայաստանը այստեղ առհասարակ դեր չի խաղում, ուղղակի Հայաստանը պաշտպանում է Ղարաբաղի ժողովրդին։ Եվ իրենք չեն հավատա այլևս Ալիևի խոսքերին, որ նա Ղարաբաղի ժողովրդին ընդունում է սեփական ադրբեջանցի ժողովրդի պես։ Այս հիմարություններով էլ Ադրբեջանի նախագահը կարողանում է իհարկե որոշ տեղերում արդեն փոխել կարծիքը Ղարաբաղյան կոնֆլիկտի մասին, բայց հասկանում ենք, որ երկար տարիներ է անցել Ղարաբաղյան պատերազմից և այդ տարիների ընթացքում Հայաստանը չի կարողացել հասնել Ղարաբաղի անկախությանը կամ այդ հարցի կարգավորման, և չենք կարծում, որ դա այս ժամանակահատվածում իրատեսական է և Հայաստանը կկարողանա լուծել Ղարաբաղի հարցը առանց աշխարհակաղակական կտրուկ փոփոխությունների։ Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն ենք ներկայացնում անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է։ Բաքվում տեղի է ունեցել խոշոր պայթուն, որի հետևանքով կան վիրավորներ և զոհվածներ Բաքվի ողջ լրատվական ցանցը ուսումնասիրում է Բաքվում տեղի ունեցած պայթունի պատճառները, չնայած նրան, որ չեն գտնում, իսկ ժողովրդի շրջանակներում տարածվում է տեղեկատվություն, որ դա ահաբեկչություն է Ալիևի իշխանության դեմ։ Ինչու? Որովհետև Ալիևը իր իշխանության անդամների հետ միասին ատելություն է առաջացրել իր ժողովրդի մեջ, և կան մարդիկ, ովքեր ոչ են կարողանում ներել Ալիևին, որ նա
12,000-ավոր զոհեր տվեց միայն այն տարածքների համար, որը պետք է ուղղակի թղթով անցներ Ադրբեջանին, խոսքը 7 շրջանների մասին է, եւ ըստ որ կարող ենք ասել, որ Ռուսաստանի Դաշնության իշխանությունների եւ Ադրբեջանի իշխանությունների միջև եղել է խոսակցություն, որ Ալիևը ցանկանում է Շուշին, որովհետև պատերազմը իրականում իմաստ չէր ունենա, եթե Ալիևը ստանար այն, ինչ որ պետք է ստանար 7 շրջանների այդ փաստաթղթով կամ, ինչպես ասում են, Լավրովի պլանով։ Եվ հիմնականում Պուտինի եւ Ալիևի միջև տեղի ունեցած այդ խոսակցությունները դարձել են պատճառ, որ պատերազմը ձգձգվեց մինչև այն ժամանակ, երբ որ Շուշին ընկավ։ Շուշին ընկնելուց հետո այլևս առաջ խաղացման իմաստ Ադրբեջանը չի գտել, դրա համար էլ ինքը անցել է արդեն բանակցությունների ճանապարհով պատերազմի կանգնեցմանը, եւ իր համար նաեւ պատերազմի կանգնեցնումը այդ ընթացքում եղել է առաջնահերթ, քանի որ գնալով ավելի մեծ քանակով էր զոհեր տալու, եւ կորուստները կլինեին էլ ավելի մեծ, ու նույնիսկ այդ դեպքում ինքը իր հաղթանակը չէր կարող հաղթանակ անվանել, ադրբեջանական իշխանությունները երկարատև ժամանակը չեն կարողանում իրենց ժողովրդին համոզել, որ իրենք Լեռնային Ղարաբաղում տոնել են հաղթանակ, այլ ոչ թե գրանցել են ուղղակի հիմար պարտություն։ Ինչու այդպես, որովհետև եթե չհաշվենք Շուշիի փաստը, իսկ Շուշիի փաստը դեռևս չի բացահայտվել, թե ինչպես Շուշին ընկավ, նույնիսկ Արծրուն Հովանիսյանը ինքը չի կարողանում դրա պատասխանը տալ, որը հանդիսանում էր ամենակարևոր լրաբերը պատերազմի դաշտից, եւ բնականաբար եթե չլիներ Շուշի գրավումը, ադրբեջանական իշխանությունները իրենք պարտվել էին, որովհետեւ իրենք զորք են կորցրել, տնտեսություն են կորցրել միայն նրա համար, որ ստանան 7 շրջաններ, օրինակ ավելի շուտ, քան իրենց պետք է դա հանձնվեր։ Եվ եթե մարդիկ կան, որ ասում են, որ դա այնուամենայնիվ չէր հանձնվի, ով ուզում ա լիներ, իրենք սխալվում են, եթե մենք չհանձնեինք, մեր ձեռքից կխլեին, ինչպես որ արեցին։ Ադրբեջանի պատերազմի այս հանգամանքը ինչու ոչ մի եվրոպական պետության հանգստացրեց, որովհետև նրանք ևս աջակցում էին հարցի լուծմանը ցանկացած ձևով, այսինքն դա կլինի խաղաղ ճանապարհով, թե կլինի պատերազմով, իրենք միևնույնն է ուզում էին լուծում, եւ Հայաստանի ու Ադրբեջանի միջև տեղի ունեցած պատերազմը իրենց համար, այսպես ասած, հաղթողը կլիներ ճիշտ։ Հաղթեց Ադրբեջան, ուրեմն Ադրբեջանը իրենց համար ճիշտ է, եւ մենք սա մեկ անգամ չէ, որ զգացել ենք, եւ հիմա է զարմանալի, որ պատերազմը վերջացել է, բայց իրենք չեն կարողանում հայ-ադրբեջանական կոնֆլիկտին վերջ տալ, եւ չեն կարողանում, որովհետեւ կոնֆլիկտը շարունակվում է մի քանի պետությունների ձեռքով, եւ այդ պետությունները, որ չեն ցանկանում, որ հայ-ադրբեջանական կոնֆլիկտը վերջանա, իրենք այդ կոնֆլիկտում ունեն իրենց օգուտ։